Եղոր գիշեր ռումբերի պայթյունից պահերեք սուրբ հողը կյանքով մահը ձեր աչքերում մեր սրտում էլ աղոտք սպասել ենք ձեզ երազանքով գնդապետ քո մասին է այս երգը ես գիտեմ քո հոգում խոր վերքը ու տված քո կռիվը դաշտում թե ինչքան ես երկիրդ պաշտում գնդապետ քո մասին է այս երգը ես գիտեմ քո հոգում խոր վերքը ու տված քո կռիվը դաշտում թե ինչքան ես երկիրդ պաշտում Արկերը, կեր որ սոված չսատկես Սոված չեմ, դու կեր Կարող այլ չկարն ասուտես Հետն չի? Որ եսա պապաս բեան ջարդի ոնց ես ուտելու Արա որսես մեծ չես խոսում Հերդ արդեն մեր սաղ պայմանները համաձայնվել է որ անի Ինչ պայման, ինչ եք ուզել Էդ արդեն քո խելքի բանը չի Հա, ինչ կա? Պետքա զանգը մի հատ հորդ խոսա Ախպեր պետք չի, սաղ ճամփեն տեսել է, տեղներս կասի եսի Պանիկայի մեջ ես արդեն կոնկրետ Հա բա, իմ դեմքն է տեսե, քո դեմքը ոչի տեսե Սաղ լավ կլնի, հանգստացի Լսի հիմա ինչ եմ ասում քեզ Հեսա կզանգեմ հորդ Երկու բար կխոսաս հետ ենքան որ կասես որ լավ ես Ուրիշ ոչի բան հասկսար Ապեր, պետք չի, ասում եմ վտանգավոր է Վայ ասատել եմ ինչ ա եղել, ոնց ա եղել Կամանդիր ստեղ էի, սպասում էի Ավելի ճիշտ ավտոյի մեջ հեռախոսով էի խոսում Մեկ էլ ձայները լսեցի, շուրեկա տեսա արդեն երեխուն նստեցրին ավտոն տարան Հետևներից քշեցի չհասա, բայց տեսել եմ ով ա տարել Ծանոթ, հա? Հա, դու էլ լավ ճանաչում ես Վերջի պահին, որ երեխուն նստեցնում էին Դիմակը բացեց երեխեն դրա, տեսա այդ Աբոյի քրոջ տղեն էր, տարոնա ինչա Հաստատ? 100% Բայց չեմ ջոկում, դրա ուզածն ինչա Ինձ էին զանգե Ասպեն քեզ ժամանակ ենք տալի, որ Ամերիկայից ընտանիքդ վեկալաս ու գնաս Մենք երեխուն կփոխանցենք Մարգոյին Կարող ես Մարգոնա կազմակերպել Այն անգամ էլ չէր Մարգոն սրան փող տվել այդ ամեն ինչի համար Մարգոն շատ բանի անթունակ, բայց ես մեկը հաստատ ինքը չի Ինչի? Որ Մարգոն լիներ, կասել որ ես մենակ գնամ Լոսից, ոչ թե ընտանիքով Հա, ճիշտ է Պրոստը չեմ ջոկում, տարոնախի պտի ուզի, որ դու ընտանիքով գնաս Հայաստան Չգիտեմ Զանգի աբոյին ասա թողաստ է Հալո Բարսախոսը միացնում եմ Երկու բար տղոտ հետ կխոսաս Դրանց հետո կետաս տոմսերը կարնես ու ռադդ քաշես տուց Ու նայ խաղեր չխաղաս արա, լազավ ռետլնելու Տուր Աշոտին Պապ, Աշոտ, տղես ոնց ես պապ ես լավ եմ Սրանց ոչ մի ասածը չանես Տղես դու չմտածես, իրիգունը հաստատ տան ես լինելու Ես գիտեմ պապ, սաղ գիտեմ Հիմա լսեցիր որ սաղ լավ է Հա լսեցի Խոսացի աբոյի հետ հասցեն ուղարկել եմ հեսա կգա, ոնց կար պատմել եմ ամեն ինչ Երեխեն ոնց էր ով ախեցած չէր կամանդիր Ավելի շատ դրան կվախենան Աշոտից, քան հակառակը Մամ ջան, հոգնած կլինես ճանապարհից, կուզես օգնեմ փախես։ Չէ, ես լավ եմ աղջիկս Լավ ա եկաք, ինչ ա եղել։ Վահեի հետ էի խոսում, ասաց որ գնացել է Աշոտի հետևից։ Հետո։ Հետո ինչ որ ձայներ լսեցի, չհասկացա այդ ինչ ձայներ էր։ Հիմա ոչ պապն է պատասխանում, ոչ Վահեն, ոչ էլ Աշոտը։ Հա, դե լավ, մի անհանգստաց, ես պապային բան էի խնդրել, որ անի, երևի դրանով ա զբաղված։ Մի հատ դու էլ զանգի էլի, մամ։ Նանե ջան, դժվար ինչ որ վատ բան եղած էլի, մի անհանգստացի։ Դե տարօրինակ է, որ ոչ մեկ չի պատասխանում։ Չի պատասխանում։ Ուրեմն տղուտ մոտ նա տարել, հոգուտ հետ ա խաղում։ Լավ էլի, մամա։ Ուզում ա որ անհանգստանաս։ Պայման պետք է տենց մի բան ասես, չէ։ Սյուզ ես գնամ տուն, իրիկունը նորից կգամ, բայց մին ասա որ զանգի ու ասի ինչա խոսել բժշկի հետ ինձ ասա լավ։ Հա, իհարկե կզանգեմ արևս։
Ման պապան ինչի պետքա բժիշկի հետ խոսա։ Տատի բժիշկի մասին է խոսքը։ Բալես, այդ ստորը տատիկից մեծ գումարներ է պահանջել։ Տատիկն էլ փոխանցել է։ Դրա համար պապային խնդրել եմ, որ զբաղվի այդ հարցով։ Մամա, տատին տենց միամիտ չի, որ ուղղակի մեծ գումարներ փոխանցի։ Այս հիվանդությունը շատ վատ վիճակի մեջ է դրել տատիկին, Բալես, շատ։ Իսկ դու գիտես, որ տատին Ժասմինին փող է խոստացել, որ նենց անի, ես մնամ ստեղ։ Փող է խոստացել։ Ահա։ Ժասմինը ճիշտ է հրաժարվել է ամեն ինչից, բայց տատին ասել է, որ գումարը կկրկնա պատկի, եթե ինքը ինչ-որ տղայի հետ ծանոթացի, դու պատկերացնում ես։ Չեմ պատկերացնում ու չեմ էլ ուզում պատկերացնել։ Ու հանուն քեզ է, որ ես չեմ գնում ու վիճում տատիի հետ, որովհետև հաշվի եմ առնում ամեն ինչ ու բան չեմ ասում։ Դու вообще չես մտածում, որ ճանաչելու եմ քեզ, երբ էլ տեսնեմ։ Քիչ խոսա։ Հեսա որ պապաս գտնի քեզ, այն ընկերոջից էլ է գտնելու։ Արասի սուս մնա։ Որ սուս չմնամ ինչ ես անելու։ Всё. Գարի։ Այսօր ես գնում։ Ինչ թվաց մի օր էլ եք մնալու։ Չէ, շուտ եկանք։ Ինչի՞, հո բան չի եղել։ Առանձնապես ոչ մի բան։ Ասում ես այսօր ես գնում։ Բաժանվում եմ։ Ես լուրջ եմ ասում։ Մերսի ամեն ինչի համար։ Օրինակ ինչի համար։ Փաստաթղթերը ընդեղ դրած են։ Կստորագրես, որ իրավաբանը գա վերցնի։ Այսինքն ինձ չես հարցնում, չես էլ քննարկում։ Դե ինձ թվում է անիմաստ է։ Մեր ամուսնությունը սխալ էր։ Շատ լավ։ Դուր ստորագրեմ։ Ես էլ էի ուզում բաժանվել։ Համարում եմ, որ դու ճիշտ ես։ Այս ամենը սխալ էր։ Փաստաբանին էլ չեմ ուզում տեսնել, որ չհիշացնի ինձ քո գոյության մասին։ Ազատ ես։ Ես մի քիչ ավելի բարդ էի պատկերացնում այս ամեն ինչը։ Քեզ թվում էր ընկնելու են ոտքերդ։ Խնդրեմ, աղաչեմ, որ չբաժանվես։ Չէ, մտածում էի կգաս, թղթերը կտենաս, կզանգես, պատմություն կսարքես, ինատ կանես, չես ստորագրի։ Չնայած ես իմ ստրախովկեն տեսել եմ։ Ինչ ստրախով կա։ Ով էիր դու միջև ինձ հանդիպելը։ Ինչ ես անելու հետո առանց ինձ։ Մի հատ հարցնեմ, դու ինչ էիր անելու, եթե թողեի ամեն ինչ քրոջդ անունով գրեր մերդ։ Իսկ դա քեզ արդեն չի վերաբերվում։ Սխալվում ես։ Ես ամեն ինչ արել եմ, որ քրոջդ ու իր ընտանիքին քո ճանապարհից հեռացնեմ։ Այսինքն մեր ճանապարհից հեռացնեմ։ Բայց դե ոնց որ ամեն ինչ շատ հեշտ ու հանգիստ գնաց, իսկս ծայրահեղ քայլերի դիմել պետք էլ չէր։ Գարիկ, ինչ ես արել։ Ինչ ծայրահեղ քայլ։ Հետո կիմանաս։ Լսի, կարող է աշխատանքի ես ընդունվել։ Ու դենց որոշել ես, որ ինքնուրույն կարող ես գումար վաստակել։ Չէ, ինչի աշխատեմ, եթե ունեցվածքից 80%-ը իմն է։ Դու լրիվ ես ապուշացել։ Դու որ մի բանի տակը չես նայում ստորագրում ես, մի հատ էլ ես եմ ապուշացել։ Չնայած ձեր մոտ դա ցեղական է։ Մերդ էլ իրավաբանը ինչ դեմա տվեց ստորագրել է, մտածելով, որ Սյուզիին է փոխանցում իր ակտիվները, բայց քեզ էր փոխանցում ամեն ինչ իրականում։ Մեր ամուսնական պայմանագրի օրինակը ննջարանում է։ Տարակի մեջ։ Ինչ ամուսնական պայմանագիր։ Մենք չենք կնքել ամուսնական պայմանագիր։ Կնքել ենք։ Դու ես ստորագրել երեք մորդ տանը։ Մի նեղվի։ Դու ու մերդ են 20%-ով էլ յոլակ գնաք։ Մանավանդ որ մորդ քիչ է մնացել ապրելու։ Քուրդ այս երկու օրը ընտանիքի հետ միասին կգնա Հայաստան։ Այդ հարցն եմ լուծել ես։ Կմնաս դու։ Քեզ էլ այդ մնացածը երիքա միջին կյանք ապրելու համար։ Այսքան ժամանակ ես ամեն ինչ արել ես փողի համար։ Չէ, քեզ գժի պես սիրել եմ։ Մեծ կինոս հենց այս բաներն ես հավատում։ Ինչ եմ արել ես։
Ընտրելով մեծ ճանաչում ստացած, անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած Գարիկի մոտ առանձնատներից որևիցե մեկը, դուք ապահովագրում եք ձեր անգերազանցելի հանգիստը։ Հասանելի օրերը ստուգեք garikimot.com կայքում կամ զանգահարեք։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Աղաջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե բայ տարբերակով, իդեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Car Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Այս այն մուզածը։ Շատ համով է։ Առանց ցավ 3D տեխնոլոգիաների միջոցով կատարելություն ապահովող ատամնաշար վինիրների իմպլանտի տեղադրում 24 ժամվա ընթացքում։ Կենտրոնում գործում է նաև ֆինանսավորման ճկուն եւ մատչելի համակարգ։ Այստեղ կարող եք այցելել ձեր ընտանիքի բոլոր անդամների հետ։ Ճանաչեք որակը տեսքով։ Օհանյան իմպորտ, հայկական պանիրների եւ կատնամթերքի խոշոր ներմուծողը Լոս Անջելեսում։ Հարցրեք բոլոր խանութներում։ Rouge Rose specializes in premium roses grown at the highest elevations of Ecuador. Alongside our signature roses, we offer a curated selection of toys, balloons, gifts, and party supplies, welcoming you at our 2 California locations, 12,736 Sherman Way in North Hollywood and 1140 East Broadway in Glendale. Dog Resort Los Angeles-ում շների ամենահայտնի հյուրանոցային ցանցը հայտարարում է Գլենդելում նոր մասնաճյուղի բացումը։ Այստեղ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ձեր շների հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Բանդ, տեղյակ ես, որ Hello Panda քաղցր ծողիկները համ փոքրիկների, համ էլ մեծիկների համար։ Ինչ էլ համով են։ Hello Panda քաղցր ծողիկներ։ Վերցրեք մեծ կամ փոքր դուփերից մեկը եւ քաղցրացրեք ձեր կյանքը։ Էլեկտրոնային խաղեր, վիրտուալ իրականության նորագույն սարքեր, բեմ, համեղ խոհանոց, ուրիշ ինչ է պետք ձեր երեխային անմոռանալի տպավորություններ նվիրելու համար։ Tickle Town, մանրամասների համար զանգահարեք 747 774 7473 հեռախոսահամարով։ Շուտով նոր տարին կծեծի ձեր դուռը, թող այն լինի ամուր, գեղեցիկ եւ ճիշտ տեղադրված։ Mighty Builders Inc. Միլգարդի որակը տեղադրված խնամքով։ Անչափ ախորժալի, հատուկ մարինացված միս, Արաքս շաուրմա, Family Package-ներ առաքումով, 3 location, համն անմահական։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ LA Lobster Delivery, ծովամթերքի իրական համը, քո սեղանին։ Lobster, crab, shrimp, խեցգետին։ Առաքում ամեն օր ժամը 12-ից մինչև գիշերը ժամը 1-ը։ Զանգիր ու պատվիրիր հենց հիմա։ Իրական ու թարմ բաղադրիչներ, մեծ չափաբաժիններ եւ լավ մթնոլորտ։ LA West Barbecue, դաղորակ է կրակի վրա պատրաստված։ Պիցցա, բուրգեր, աղցան, խորոված։ LA West Barbecue-ն ընտրություն է, որը չի հիասթափեցնում։
Ձեր կրեդիթը նոր է կամ նախկինում ունեցել եք խնդիրներ, հոգ չէ։ Լավագույն տոկոսադրույքները երաշխավորված են։ Ունենք ծրագրեր 0-ից մինչև 5% down payment-ով։ Ծրագրերը գործում են անգամ առանց tax return-ների, այդ թվում օտարերկրյա քաղաքացիների համար, ովքեր ցանկանում են ներդրումներ կատարել Միացյալ Նահանգներում։ Ամենակարևորը մթնոլորտ, որտեղ կարելի է հանգստանալ, ստեղծագործել եւ վայելել ժամանակը ընկերների հետ։ Bohemian House-ը ոչ միայն սուրճի վայր է, այլև փոքրիկ անկյուն արվեստի, մտքերի եւ ժպիտների համար։ 415 East Broadway Street in Glendale։ Մայիսի 16-ին Ակվակալենտեի շքեղ դշո համերգասրահում տեղի կունենա սիրված երգիչ Արկադի Դումիկյանի մենահամերգը։ Բոլոր ժամանակների ամենասիրված հիթեր դարձած հին ու նոր երգերի կատարմամբ։ Ակվակալենտեի շքեղ համերգասրահի բեմում կլինի Արկադի Դումիկյանը։ Շտապեք այցելել հենց հիմա rmtickets.com ամսերը ամրագրելու համար, քանի որ դրանք շատ արագ սպառվում են։ Հանդիպում ենք մայիսի 16-ին Ակվակալենտեի շքեղ դշո համերգասրահում։ Վայ, հաստատինքներ։ Աբաջան 100%։ Մինաս, ես դրանք ու ոտերի տակ եմ սատկացնելու ապեր։ Հիմա կարևորն է, որ տղուս տեղն իմանանք։ Դու կարող ես իմանալ ուր կարա տարածելնի երեխուն։ Չէ, բայց հիմա կխոսամ Տարոն հետ, ես դրանք կստիպեմ որ աս։ Աբո չվախցնես, հանգիստ կխոսաս։ Ալո։ Ուր ես Տարոն։ Գործերով։ Ինչ ես զանգել։ Ես գիտեմ այդ ինչ գործեր են, Մինասի տղեն քո մոտ արա։ Դրա տղեն իմ մոտ ինչ գործ ունի։ Լսի ինչ եմ ասում Տարոն։ Քանի դեռ շատ չես բարթացրել։ Քանի դեռ շատ ուշ չի այդ երեխուն բերի մոտ։ Իմ մոտ երեխա չկա։ Արա, այ աննասուն։ Չգիտեմ ով է խելքդ կերել։ Չգիտեմ ում ասածով է շարժվում, բայց քեզ տեսել են։ Գիտեմ որ դու ես։ Անջատեց։ Մինաս, ես չեմ կարող քեզ խնդրեմ որ քանայես սրան։ Ես դրա իրավունքը չունեմ։ Տղես թո ապով հասնի ինձ։ Մեկ էլ իմանամ ով է կազմակերպ է։ Էլ բան չեմ ուզում։ Ես էլի կզանգեմ կհամոզեմ ապեր։ Ուրաս։ Ինչի ես կանչել։ Տիկին Մարգոն կտեսնի կջղայնանա, առանց էդ էլ վատ վիճակ է։ Բայց ինչ է եղել։ Չգիտեմ, չեմ լսել ինչ են խոսում, բայց տիկին Մարգոն վատացել է։ Ալնա արի դուրս գան գործից։ Գործից դուրս գանք, բայց Ես մտածել եմ, մենք քանից տեղ ենք աշխատում, Մարգոն չի թողել մենք իրար հետ լինենք։ Գործ կճարենք, չենք կորի։ Սենց ինչքան պետք է վախենանք իրար հետ շփվենք։ բայց տիկին Մարգոին սենց թողնենք գնանք։ Ես էլ քոպես մտածում եմ, որ Մարգոն շատ խելացի ու լավ կին է, բայց այն ինչի ինքն է անում իր ընտանիքի հետ հակառակն է ապացուցում։ Նենց որ դու իրան մի խղճա։ Դու շատ բարի ու միամիտ սիրտ ունես։ Բայց Մարգոն չար ու աֆերիստ։ Ու ինչքան իրանից հեռու լինենք, այնքան լավ։ Էս ինչ եք դուք քչփչա անում, հա? Բարապես մնացել այդ տղա էլի։ Տիկին Մարգո։ Մենք որոշել ենք միասին ենք լինելու։ Ալինա, ես քեզ ինչ էի ասել։ Կներեք, բայց ավելի լավ է մենք աշխատանքից դուրս գանք, քան սենց շարունակենք։ Այսինքն դուք եկան վատ մարդիկ եք, որ հիմա ինձ այս վիճակում պիտի թողնեք ու գնանք, հա? Հիմարներ։ Տիկին Մարգարիտա, ես գիտեմ ձեր գաղտնիքը։ Ես գիտեմ, որ դուք ձեր տեղերը երբեք չեք խմել։ Ես դրանք ամեն անգամ տարբեր տեղերից գտել եմ։ Դուք ձեր ընտանիքի անդամներին խաբում եք, որ ձեր կողքին մնան, քանի որ ուրիշ արժանիք չունեք, որ նրանք ցանկանան ձեր կողքին մնալ։ Ու մենք ենք վատ մարդիկ։ Հուսով եմ գոնե դուք ձեր ասածներին հավատում եք։ Էս դու ես, Ալինա։ Այ հիմա ինձ լսեք։ Ես եմ ձեզ աշխատանքից հանում։ Հենց հիմա ուղիղ գնում եք դուրս։
Դուրս։ Ուր ես։ Լսի, գիտեմ որ ես եմ։ Քերուս արդեն ասել են։ Հանգստացի, կթռնես չեն գտնի։ Երբ ախպեր, միջև դու քո սաղ հարցերը լուծես, մեզ կգտնեն։ Լսի ինչ ես անում։ Զանգում ես քերուց։ Ասում ես երեխու տեղը թողան տանեն։ Ոնց գան տանեն։ Ես իմ ստրախովքեներ, բայց այդ պետք չի։ Բա փողերը ուր են։ Ոչ մի փող չկա։ Ոնց չկա։ Մի տենց էլի։ Չստացվեց ինչ մտածել էի։ Ավելի լավ է երեխուն տանք ու մենք փախնենք։ Արա ոնց փախնենք։ Ձերս մի կոպեկ փող չկա։ Ինձ փող է պետք, ապեր։ Արդեն ասեցի չկա փող։ Всё։ Խափում ես։ Դու սա խափում ես։ Այդ էմայի փողերը սա քեզնով ես արել, ինձի գցում ես։ Անուններ մի տուր արա, հանգստացի։ Այդ փողի հարցը ես հետո կլուծեմ։ Ինչ ասում եմ այդ արա։ Վախենում ես որ կջոգի ով ես։ Դե որ տենց արի։ Ինչ ես անում արա։ Կարիք, էսա դու ես կազմակերպել։ Սանից հետո ինչ ուզում ես արա։ Ես քո խնդրեմն է արդեն։ Հողերն էլ ճիշտ ես։ Սա հասրել եմ ինձնով անեմ։ Ու ես արածիցից հետո ոչ մի կոպեկ էլ չես ստանալու։ Սպասի գալի։ Սպասի արա։ Ախպեր, դու քաքի մեջ ես։ Ձենը տարա։ Քերի։ Քերի, ես կասեմ այդ երեխան որտե է, բայց ինձ պիտի օգնես։ Էմ, ինչ է եղել։ Չէր ուզում տուն գնալ հանգստանալ։ Այս ինչ է։ Իմ ամուսնական պայմանագիրը։ Ըստ որի ամուսնալուծության դեպքում Գարիկին կհասնի իմ ունեցվածքի 80%-ը։ Ոնց։ Ինչի ես նման բան արել։ Ճիշտն ասած, այդ օրը մամայով էի խառը։ Ինքն էլ բերեց թղթերը, ասաց, որ էմիգրացիոն թղթերը, ես էլ առանց նայելու վստահելով ստորագրեցի։ Իսկ հնարավոր չի մի բան անել մինչև ամուսնալուծվելը։ Իսկ այ երեք ես արդեն ստորագրեցի ամուսնալուծության թղթերը։ Էմ ինչ ես արել։ Բաժանվել եմ։ Մաման դա չէր ուզում։ Էս ինչ լավ լուր ասեցիր ինձ։ Գոնե դու խելացի գտնվեցիր։ Այ եմ վարորդն ու Ալինան պարզվում է քթից տակ այսքան ժամանակ սիլիբիլի են արել իրար հետ։ Երկուսին էլ այսօր հանել եմ գործից։ Ինչ որ բան կա, որ ես չգիտեմ։ Տղես։ Պապ։ Մարդ չկա ստեղ ուրիշ։ Ոնց ես լավ ես։ Հա, պապ, լավ եմ։ Էդի գնաց ու ասես պապդ գալու է հետևից հետ։ Ես դրա։ Խոսք եմ քեզ տալի մինաս, ես դրանք կգտնեմ ախպերս։ Պապ, իրանք երկուսով են, այն մեկը Գարիկն էր։ Գարիկն ով է։ Էմայի մարդ Գարիկը։ Հաստատ։ Հա, պապ։ Նայ, Գարիկը դիմակով էր, այն տղեն հանեց դիմակը։ Հետո էլ այն տղուն ասեց, որ էմ այս սաղ փողեր իրանով է արել։ Փող։ Ամեն ինչի մեջ փող են տենում։ Մեջ դեռ մի կետր մարդկություն չկա։ Դիշով կեք։ Մինաս ջան, կարևորները խնդավ ախպերս։ Ես դրանք կգտնեմ։ Վահե, մայրը հետս էր, ամեն ինչ լավ է իր հետ։ Հա, ես խոսացել եմ հետը հանգիստ տեղի լավ է։ Պապ, լավ է։ Ամեն ինչ լավ է հանգիստ է։ Լավ դե եկեք գնանք ստեղից։ Գնանք։
Մամ ջան, խմի հանգստացի, հա։ Վերցրու։ Էմա ոնց կարայր, հա։ Քիչ չի եմ, որ իմ թիկունքում անվանափոխումներ ես արել։ Իմ ստորագրությունն ես փոխել, կնիք ես դրել, մի հատ էլ ամեն ինչ կորցրել ես։ Ընդհանրապես չեմ հասկանում ինչի ես իմ վրա խոսում։ Նախ ես չգիտեի։ Հետո դու ես նույն բանը արել։ Դու չես դրել քո ստորագրությունը այն քո փաստաբանի տված թղթերի տակ։ Իմիջիայլոց նա էլ էր Գարիկի հետ համագործակցում։ Ես քեզ 1000 անգամ ասեցի, մի ամուսնացի այդ Ալֆոնսի հետ։ Նա լրիվ ուրիշ նպատակներ ունի, չլսեցիր ինձ։ Կհանգստանաք երկուսդ էլ։ Ես ուզում եմ հասկանամ, ոնց եք դուք սենց հեշտ խաբվել։ Երկուսով դժվար ճանապարհ եք անցել, հասել եք այս ամեն ինչին ու սենց միամիտ բաներ եք արել։ Նանե դա քեզ չի վերաբերում։ Մեր ինչ ես անում ստեղես։ Չգիտեի ինչ անեի, ուր գնայի, որտեղ սպասեմ, որտեղից ձեզ ինձ տեղեկություն ստանամ։ Դաժե առանց քեզ տուն չեմ մտել, որ մամադ ոչ մի բան չկասկածի։ Ճիշտ ես արել, տնեցիկ չգիտե։ Կարանք հիմա տուն գնանք։ Չէ, Աշոտ ջան։ Թող մերին վահեն տանի տուն, դուք հետո կշփվեք։ Մենք լուրջ խոսալու բան ունենք։ Լավ, պապ։ Եվ գամ քո հետևից։ Տար ու արի։ Ստե շատ չեմ մնալ, արդեն ամեն ինչ վերջացած է։ Սպասի։ Ամեն ինչ վերջացա։ Հիմա գնում ենք Հայաստան։ Ես քո տեղը որ լինեմ, չէ՞։ Մամային ու նանային չեմ ասես, որ ինչ ա եղել։ Պապ, ես է որ քո տեղը լինեմ, հիմա բոլորովս կգնայինք Հայաստան։ Լավ ես խորացի, ասեմ մանաս։ Արի։ Ես իմ ունեցվածքը կոպեկ առ կոպեկ հետ եմ բերելու։ Գարիկ չլինի, ով ուզում ա լինի։ Լսեցիր։ Սա օրենքի երկիր ա։ Ես փաստաբան կվարձեմ ու ամեն ինչ հետ կբերեմ։ Մինաս ինչ լավ ա եկաք։ Աշ։ Ո բան չի եղել, երեկվանից զանգերից չես պատասխանում, թե անջատած է։ Ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Պատմեք։ Պատմեք ինչ ա եղել։ Ահա որ ամեն ինչ։ Գարիկը խաբեությամբ Էմային թղթեր ա ստորագրել տվել, ունեցվածքի մեծ մասը Իրան ա անցել։ Պարզա։ Ես չզարմացար։ Կարող է իրար հետ պայմանավորվել եք։ Մամա։ Հաստատ։ Այ, տեսնում եք։ Այս բոլորը իմ մահն եք ուզում։ Կյանքս Էմային ու երեխեքին վերցրու, գնացեք մաքրոթի։ Լսի, չհամարձակվես իմ տան մեջ, հրամաններ տաս։ Մամա։ Ինչ ա եղել։ Դուս եկեք կյանքս։ Մինաս, եթե դու ինչ-որ բան գիտես, խնդրում եմ մեր ներկայությամբ ասա։ Էմա արի գնացինք մաքրոջ շնչելու։ Լսի Մինաս, եթե դու այդ Գարիկի տեղը գիտես, հենց հիմա ինձ ասա։ Սի քո մեջ այսքան ամոթի զգացում չի մնացել։ Անհանգստանում ես, որ փողերդ կորցրել ես, էլ չես կարա բժշկին կաշառես։ Ինչ ես խոսում։ Դասի, այդ փողերը որ տվել ես բժշկին, չես տվել որ քեզ բուժի, տվել ես որ քեզ կեղծ դիագնոզ տա։ Չես ամաչում, բա դու քո հարազատ աղջիկների մասին չես մտածել, այս թատրոնը խաղալուց։ Սուտ ես խոսում։ Հորինում ես։ Գոնե շնորհակալ եղի, որ ես ամեն ինչը չեմ ասում, թորներիդ ու աղջիկներիդ ներկայությամբ։ Այդ Սահակն ա ասել քեզ։ Սահակին գնացի տեսա, բայց ուրիշ նպատակով։ Մտածեցի, փողերդ քամում ա, բայց ուրիշ բան պարզվեց։ Հիասթափված ես։ Տխրեցիր, որ չեմ մեռնելու։ Դու լը շարունակում ես sense խոսալ։ Այսքան բան սարքեցիր, որ ինչ։ Նայ խարև, սեփական տուն ունես, կարանք արագի մեջ մի թույն բիսետկը սաբրազի տանենք։ Աղբորս համարս լուսավոր պլինդուզն եմ զամոթի տանում, ու տղուփայ սաղ վիշի սորտ մատիրելով տարբծվում է։ В общем, ջոգիր մեռնեմ սրտիչ ինչ սերվիզ ենք աբիսպեչի տանում։
Սա Chandler Fun Zone-ն է, մի վայր, որտեղ ամեն ինչ հարմար է տոն կազմակերպելու համար։ Ապահովում են, որ օրը լինի հաճելի եւ լիարժեք։ Ունեն նաեւ game room, որը հիանալի է ինչպես երեխաների, այնպես էլ մեծերի համար։ Հրաշալի նորություն։ Ձեր հարմարավետության համար արդեն գործում է HiPost-ի 5 մասնաճյուղ, որտեղից կարող եք գումար ուղարկել աշխարհի ցանկացած երկիր կամ ծանրոցներ դեպի Հայաստան մատչելի արժեքով։ Մանրամասների համար զանգահարեք 818 991 0000։ HiPost, ազգային փոխադրող։ Երբ սիրտդ քաղցր է ուզում, Միլաշճելոն միշտ պատրաստ է։ Ամեն քաղցրավենիք պատրաստված է սիրով, հոգատարությամբ եւ անպայման տոնական տրամադրությամբ։ Ցանկացած պահ կարող է դառնալ վառ եւ քաղցր հիշողություն, եթե այն զարդարված է Միլաշճելոյով։ This is more than food, it's an experience. A place to relax, enjoy the aesthetics, and truly taste the moment. Come for the flavor. Stay for the feeling. Elada's Corner, where every visit feels special. Little Percy Hugo Boss'i հավաքածուով հայտարարում է ճախճախի զեղչեր։ Hugo Boss warm-ups $85, t-shirts $15, Hugo Boss jeans $85, jackets $100։ Շտապեցիք է բաց սարի կարիճը։ Արդեն 10 տարուց ավելի է Liquor Corner-ը Glendale-ի սիրելի խանութն է։ Այստեղ ամենացածր գներն են։ Մենք ապահովում ենք բարձրակարգ սպասարկում եւ մեզ մոտ բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են։ Պատար շաուրմա ամենահամեղ եւ բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով եւ հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate եւ այլ ծառայությունների միջոցով։ Supreme Rolling Doors Լոս Անջելեսում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փատիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաեւ դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ եւ ժամանակակից ոճով պատրաստված։ Old School Hookah Lounge, այստեղ ամեն ինչ վայբի մասին է, բացօթյա մթնոլորտ, պրեմիում համեր, հարմարավետ նստատեղեր ու երաժշտություն ճիշտ տրամադրության համար։ Ընկերներով, զրույցներով կամ VIP սենյակում PlayStation-ով քո երեկոն սկսվում է այստեղ։ Old School Hookah Lounge։ Ցանկանում եք տեղադրել ձեր ճաշակին համապատասխան երկաթե դռներ, դարպասներ, պատվիրել մանգալներ եւ այլ պարագաներ շուկայական ամենալավագույն արժեքներով, ուրեմն դիմեք Iron King LA ընկերությանը։ Որակն ու բարձրակարգ սպասարկումը երաշխավորված է։ Իսկական մանգալի խորոված եւ քյաբաբ, մթերքը թարմ, համեմունքը հայկական։ Պատրաստում ենք փլեյթներ, արագ, համեղ, հասցնում տաք ու ժամանակին։ Ունենք քեթրինգի անսահմանափակ ծառայություն։ Ham's Armenian Barbecue։ Ham, որ նորից ես ուզում զգալ։ Ընտանեկան գնումներն իրական հաճույք են։ Blackjack Market։ Առողջ ապագան ընտրություն է։ Փնտրում եք հուսալի եւ բարձրակարգ սպասարկում իրականացնող մեքենաների վերանորոգման կենտրոն, Body Shop, ուրեմն բարի գալուստ High Performance Collision Center։ Այստեղ որակը, բարձրակարգ սպասարկումն ու շուկայական լավագույն արժեքները համադրելի են։ Արդեն ավելի քան 10 տարի ամերիկյան շուկայում լինելով առաջատարը, ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Եվ ներդրումների համար լավագույն վարկային լուծումները սկսվում են հենց այստեղից։ LA Regal Mortgage Group and Realty։ Վայր, որտեղ ձեր երազանքների իրականացումը մեր գլխավոր պարտականությունն է։ Հունական շունչն ու տրամադրությունը, համեղ ուտեստներն ու բազմատեսակ խմիչքները, ինչպես նաև ավանդական ափսեները կոտրելու արարողությունը վայելելու համար այլևս Հունաստան այցելել պետք չէ։ Յասու Գլենդելում նախապես ամրագրեք ձեր տեղերը 909 999 0088։ Emmanuel, my life is for you. Emmanuel, my life is for you. Botox, filler, microneedling, VI chemical peel, PRF, laser hair removal. Skinovate Med Spa-ում մենք ստեղծում ենք ոչ միայն գեղեցիկ արտաքին, այլև վստահություն։ Մկանային ցավերի դեպքում արկա է իր տեսակի մեջ բացառիկ Cupping բուժում։ Advanced Chiropractic Wellness Center, Venice եւ Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Vegas documented notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում առանց դատարան գնալու։
Հազվագյուտ կենտրոններ կան, որ ունեն այս ռոբոտը։ Մազեր աճեցնելու ամենաժամանակակից ու երաշխավորված տարբերակը։ Նստում եք այս հարմարաթորին ու առանց ցավի մի քանի ժամվա մեջ այս ֆանտաստիկ ռոբոտը բժիշկների հսկողությամբ վերականգնում է ձեր սեփական հարազատ մազերը։ Այնտեղ, որտեղ ունեք ճաղատություն։ Սա ուղակի հրաշք է։ Հազարավոր մարդիկ արդեն արել են սա ու վայելում են իրենց երիտասարդ տեսքը։ Բա դուք զանգեք 818 418 1111 ու մեկ օրում հետ են գալիս երիտասարդ տարիները, աճում են ձեր իսկ սեփական մազերը, որոնք նորից հայելու առաջ սանրելիս մի ուրիշ հաճույք եք ստանում։ Զանգեք 818 418 1111։ Մեկը չեմ հասկանում, ինչի մեզ հանես դուրս։ Ուրեմն տատի հետ խոսելու բան ունի։ Երևի ուզում է ասի, որ փողը ամենակարևոր բանը չի ու ոչինչ որ կորցրել է։ Չգիտեմ, Մինասը շատ լարված էր ու երևում էր, որ հազիվ է իրան զսպում։ Բժիշկ, ես ինչ եք անում ստեղ, ինչ եք եկել։ Եկել եմ ձեր մոտ իմ հաշիվները մաքրեմ։ Այս կան բանից հետո մի հատ եմ մարդ ուղարկում մոտս, հա? Չէ, մի րոպե, ես կբացատրեմ, դուք երևի Մինասի մասին եք խոսում։ Լսեք ինչ եմ ասում։ Այս ձեր ընտանեկան խաղերը արդեն կոկորտիս են ասել։ Այդ Մինասը ասեց, որ ինչքան փող վերցրել եմ, պիտի բերեմ հետ տամ, բայց ես իմ գործը արել եմ ու ոչ մի կոպեկ հետ չեմ տալու։ Մի րոպե։ Այդ ինչ գործի մասին է խոսքը։ Այդ ինչ գործ ես արել, որ տենց գումարել վերցրել ես։ Ես իմ բժշկական կարիերան եմ վտանգի տակ դրել ձեր մոր սուտը հաստատելու համար, իսկ դա շատ թանկ արժի։ Մի րոպե էլը։ Ինչ ասեցիր։ Ինչ սուտ։ Մարգոյին հարցրեք կասի։ Մեկ է Մինասին ասեք, որ ես ոչ մի կոպեկ չունեմ հետ տալու։ Չէ, հələ մի րոպե։ Հենց հիմա մեզ կպատմես ինչի մասին է խոսքը։ Արդեն Մինասին պատմել եմ։ Կարևոր չի։ Մեզ էլ հենց հիմա կպատմես։ Թե չէ քո այդ բժշկական կարիերայի վերջը հենց այսօր կգա։ Դու փչացրեցիր ամեն ինչ։ Երազանքներ, նպատակներ։ Քո հետ իմ աղջկա կյանքը դժոխք է եղել։ Իսկական դժոխքը քո մեջ է։ Այդքան չարություն ո՞նց ես կարող տանես։ Ո՞նց ես դիմանում։ Չարություն։ Չէ, Մինաս, այս չարություն չի։ Սա ծնողական սեր է։ Նույնը ես Էմային էի ասում, որ չամուսնանա այդ Ալֆոնսի հետ։ Տեսակ, որ ես ճիշտ դուրս եկա։ Ես աշխատել եմ, քո աղջիկների հարաբերության մեջ չխառնվեմ։ Ամեն ինչ արել եմ, որ աղջկա տաշկից չընկնես։ Ու հիմա էլ ամեն ինչ անում եմ, որ Սյուզին չիմանա, որ խաբել ես։ Մենք արդեն գիտենք։ Սյուզի, այս լրիվ ուրիշ զրույց աղջիկս։ Համ, ես ինչ ես արել դու։ Ախր ինչ ես նման բան արել։ Բժիշկդ նոր եկավ ու ասաց, որ գումարները չի վերադարձնելու։ Կաշառքը։ Սաղ դու ես մեղավոր։ Դու… Տատի, ես հասկանում եմ, որ ամեն ինչ մեր համար ես արել։ Բայց շատ սխալ ճանապարհ ես ընտրել։ Դու դրանով մեզ հեռացրել ես քեզանից, ոչ թե մոտիկացրել։ Նանե մի խառնվի։ Երեխեք գնացեք սենյակ։ Մամ, գնանք սենյակ, որ ինչու չլսենք։ Արդեն ամեն ինչ պարզ է։ Մամ, ես ուզում եմ գնամ, բայց ոչ թե սենյակ, այլ Հայաստան։ Գնացեք ձեր իրերը հավաքեք երեխեք։ Մենք գնում ենք։ Սյուզի աղջիկս։ Հերիքա մամ ջան։ Հերիքա։ Մի գնա։ Ես շատ սիրով եմ ամուսնացել։ Վերջապես երբ ես ընդունելու, որ իմ ընտանիքը լավ ընտանիք է, կայացած ընտանիք է։ Մեր ընտանիքում բոլորը իրար աջակցում են, հարգում են, ազնիվ են իրար հանդեպ։ Կյանքումս մի անգամ ընտանիքումս խնդիր եղավ, էն էլ էստեղ գալուց։ Ես քեզ կբացատրեմ ամեն ինչ լավ, մենակ մի գնա, խնդրում եմ։ Կարիք չկա, ամեն ինչ պարզ է։
Դու մի վարքյան անգամ չես կարող պատկերացնել, թե ես ինչ եմ ապրել այս օրերին։ Սյուզի, Ես քեզ էլ ասելու բան չունեմ։ խնդրում եմ խոսակրոջդ հետ։ Դու ինձ հասկանում ես, չէ՞։ Ես, մամ։ Քո արածը ոչ արդարացում ունի, ոչ բացատրություն։ Ես չեմ կարող քեզ հասկանալ։ Երբեք, մամ։ Սաղ դու ես մեղավոր։ Դու Քեզանից հասնում էր սիրես աղջիկներիդ ու հարգես իրենց որոշումները, բայց դու այդ չէիր անում, դու ուզում էր կառավարել իրենց։ Դու ես մեղավոր։ Դու Եթե այդ մտքից դու քեզ թեթևացած կզգաս, թող տենց էլ լինի, մտածի, որ ես եմ մեղավոր, բայց ինձանից քեզ մի հատ խորհուրդ, քեզ թեթևացած կզգաս, երբ որ մեղքդ ընդունում ես։ Տարոն։ Ուր ես, Տարոն։ Եվ Ուր ես, Տարոն։ Ինչ արած։ Գերջան, խնդրում եմ էլի ցավդ տանեմ։ Մի րոպե լսի։ Քո այդ կարճ ուղեղով այս ճանապարհը ուզում ես ինչ-որ բանի հասնես, այ աննասուն։ Կօգնես ինձ։ Օգնի մենակ այդ Մինասի ձեռը չընկնեմ, էլի ցավդ տան։ Ես քեզ իմ ձեռով եմ տալու Մինասին։ Չէ էլի։ Կտակ սպանի ինձ։ Արա, որ սպանողն էր, 1000 անգամ սպանել էր, քիչ ես առիթ տվե։ Գերջան, խնդրում եմ էլի ցավդ տանեմ։ Կյանքս կփոխեմ։ Մենակ օգնի ինձ, էլի։ Շնորհակալ եմ բոլորս։ Մարգուր, Հա, բալես, մերսի։ ոնց եք։ Մի հարցրու։ Պատկերացնում եմ, թե ինչքան դժվար է այս իրականությունը ընկալել ու հասկանալ։ Իրականում ինձ ֆինանսականը չի հետաքրքրում հիմա։ Ինձ ավելի հետաքրքիր է մեր մամայի արածը։ Ընդհանրապես չեմ հասկանում ոնց է այդ կինը կարողացել նման բան անել։ Արդեն վախենում եմ, Սյուզի։ Ես էլ չգիտեմ ինչի է ընդունակ։ Ախր ոնց կարելի էր այդպես խաբել։ Մենակ տատին չի խաբել։ Բժիշկն էլ այս ամբողջ պատմության հերոսը։ Հիմա որ հետ եմ նայում, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Տատին վատ էր այն ժամանակ, երբ որ իրան պետք էր։ Իսկ մնացած ժամանակ աշխուժ էր, խոսում էր, ուրախ էր։ Կարճ ասած, լավ բեմադրված ներկայացում է եղել այս ամեն ինչ։ Դու ճիշտ ես։ Սյուզի, իսկ Մինասն ու Աշոտը ինչի չեկան ստեղ։ Ասաց, որ գործեր ունի։ Աստե երկար չեմ կարա մնա, արագի մեջ պիտի սաղ ծախեմ գամ մոտդ կյանքս։ Փող լիքը կլնի։ Չի մենակ Եվրոպա։ Ամեն տեղը կֆրանք։ Конечно, հետ զանգ եմ ազիս։ Ծանոթ ենք աղբերս։ Չէ, ծանոթ չենք, ցանկություն չունեմ քեզ հետ ծանոթանալու։ Ուղղակի գար մոդիկից քո սերիկա դեմ կտեսնեմ։ Լավ չես արա։ Ուստի այս շունը։ Յա, բաջանակ ջան, ուզես մի հատ բորչ հյուրասիրեմ։ Չէ, պետք չի։ Հա դե դու լավ հյուրասիրված ես, չէ։ Ապեր, բայց մեզ փայմայի չկա։
Ես ինչ արել եմ, օրենքի մեջ եմ արել։ Եթե ինչ-որ հարցեր կա, փաստաբանից դիմեք։ Գեր, ախպեր, ստեղ համ փաստաբանն եք մենք, համ օրենքն եք մենք։ Ես ինձ ուզում եք վախացնեք, հա։ Ես ձեր համար Հայաստան չի։ Քո նմանների վերջը ամեն տեղ նույնն է։ Դու ունես երկու տարբերակ։ Կամ քո կամքով ամեն ինչ հետ ես տալի, կամ էլ գնում ես Բերդ։ Աշոտ ես մարդուն ճանաչում ես։ Ես իմ պապ, բայց որ մասկով տնամ, հաստատ կճանաչեմ։ Հա։ Բա կազմակերպ ենք ախպերս։ Ջան, օրս արև։ Ավագ լեյտենանտ Ասատրյանը ներկայացել է ձեր հրամանով։ Թողնել։ Շատ լավն է, դզեց։ Գնանք։ Գնանք։ Կանոնդի ջան։ Աստորան այդպես, հա։ Մամ, դե կյանքից մեծ մասը այստեղ եմ ապրել։ Ու դա ինձ ձևավորել է։ Բայց զգում եմ, որ էլ չեմ կարող։ Ինձ մենակ ես թողնելու գնաս։ Լավ էլի, մամ։ Ես իրավունք ունեմ փորձել իմ կյանքը դասավորել։ Ճիշտ ես։ Սյուզեն չի գալու։ Չգիտեմ։ Չեմ կարող Սյուզիի համար ինչ-որ բան ասել։ Չգիտեմ ինքը ինչ կանի։ Մամ, արի մեզ հետ Հայաստան։ Չեմ։ Միգուցե մի օր գամ։ Բայց ոչ հիմա։ Այսքանից հետո ես շատ բան ունեմ մտածել։ Քեզ լավ նայի։ Բարի գալուս Նորթ Հոլիվուդ։ ABC Kids-ն արդեն Նորթ Հոլիվուդում է։ Նախակրթարան, որտեղ ձեր 2-ից 6 տարեկան երեխայի խնամքը կզուգորդվի նահանգի կողմից հաստատված համապարփակ կրթական ծրագրով եւ տարատեսակ զարգացնող խաղերով։ Մեր փորձառու ուսուցիչները ձեր երեխային կուսուցանեն նաեւ շախմատ, ռոբոտաշինություն, նկարչություն, հայոց լեզու, երգ եւ պար։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ եւ թարմ սնունդ։ Կարող եք դիմել նաեւ CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids, լավագույնը ձեր երեխայի համար։ Plumbing, Stucco, Electric, Finishing, AC եւ ներքին հարդարման ցանկացած աշխատանք։ Մենք բարձր ենք գնահատում մեր հաճախորդների վստահությունը։ Modern Dream House Construction Group։
Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները եւ վերադառնալ։ Դա միգուցե մինչև դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք. զանգահարեք մեզ 818 418 5555 հեռախոսահամարով եւ այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք եւ այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն ամփոփող, սիրով սպասում ենք ձեզ։ Art Modern Design Los Angeles-ում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին եւ նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի եւ ոճի կաբինետների խոհանոցային կահույքի պատրաստում։ Թրակների DPF Services տեղում գործում է պահեստամասերի խանութ, աշխատում ենք բոլոր ապահովական ընկերությունների հետ։ Իրականացնում է նաեւ Միացյալ Նահանգների լուրջ տարածքում բեռնատար մեքենաների վերանորոգում, տեղում օգտագործվում է միայն օրիգինալ ավտոպահեստամասեր։ S&H Garage, որակ գնից բարձր։ Խնդրում եք հարմար տարածք ձեր միջոցառումների համար, եկեք ցույց տամ։ Այստեղ կարող եք անցկացնել մանկական ծնունդներ, կորպորատիվներ, ինչպես նաև հարսի տան արարողությունը։ Կարող եք զանգահարել կամ հետևել Instagram-յան էջին։ Ինչպես գիտեք, մեր երրորդ սրահը գտնվում է 28610 Kenwood Street Agora Hills հասցեում։ Alla Moda, այցելեք եւ գնեք ձեր երազանքների կահույքը ամենամատչելի գներով։ Եվ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է 2 քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիկեյր եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Մարտի 7-ին մայրության եւ գեղեցկության տոնի առիթով առաջին անգամ Լոս Անջելեսում բացառիկ համերգով հանդես կգա սիրված երգիչ, ռուսական էստրադայի ամենահայտնի անուններից մեկը Արսեն Շախունցը։ Բացառիկ այս համերգը տեղի կունենա Ագուա Գալենտեի շքեղ դժոր համերգասրահում։ Երեկոյան ժամը 6:30-ին։ Բոլոր ժամանակների ամենասիրված եւ հիթեր դարձած երգեր։ Կենթանի հնչողություն, անմոռանալի շոու ծրագիր։ Միայն մեկ համերգ Լոս Անջելեսում։ Շտապեք ամրագրել ձեր տեղերը հենց այսօր այցելելով anumticket.com կամ զանգահարեք 323 580 0808։ Ես ուրախ եմ, որ գոնե դուք գնում եք։ Մյուս տարի այսօրը բոլորից սպասում Երևան։ Մյուս ամսել ես եմ մեկնում տղերք։ Լուրջ։ Չէիր ասել աբո։ Հա, ժամանակն ամեն ինչ փոխելու տղերք։ Վերջը համոզելու եք, ես էլ գնամ։ Ջիրոջան, մի հատ խնդրանք ունեմ էլի քեզ։ Քանի որ գիտարով եկել ես, մեր երգի, խնդրում ենք բոլորս։ Սիրով, լավ։ Ապրես։ Շատ հարցեր, որ չունեն պատասխան, թե ինչեր եղան ու ոնց, որ մի օր հերոսներ կփնտրեն ապաստան, որ եղել են բերդեր ու ամրոց, դուք օր ու գիշեր ռումբերի պայթյունից, պահել եք սուրբ փողը կյանքով, մահը ձեր աչքերում, մեր սրտում էլ աղոտ, սպասել ենք ձեզ երազանքով, գնդապետ Քո մասին է այս երգը, ես գիտեմ քո խորվերքը, ու տված քո կռիվը դաշտում, թե ինչքան ես երկիրդ պաշտում, գնդապետ քո մասին է այս երգը, ես գիտեմ
Հոգու խորվերքը ու տված քո կռիվը դաշտում թե ինչքան ես երկիրդ պաշտում եւ ուր լինես այս կյանքի ճամփեքին ու թեկուզ մալողից շատերու վերադարձել Մարտական ընկերներիդ խաղաղության մեջ հանդիպելը անսովոր մի բան է։ Կռիվների ձայների տակ երազում ենք խաղաղության մեջ իրար հետ նստելու, զրուցելու մասին ու չենք էլ մտածում, որ այդ զրույցները ամենաշատը մեր հերոսների մասին լինելու։ Պատերազմից հետո դու ապրելուդ համար մեղավոր ես զգում քեզ։ Ապրում ես իմանալով, որ լավագույնները գնացին, թողնելով քո վրա այս մի բուռ հայրենիքի հոգսը։ Մի բուռը, դրա համար ենք այսքան սիրում։ Բայց հայրենիքը հեռավորություն չի սիրում։ Դրա համար ես հետ եմ գալիս։ Ես տուն եմ գալիս։ Իմ տուն, իմ մի բուռ տուն։ Գալիս եմ, որ միասին բուժենք մեր վերքերը։ Մերոնք խոստացել են, որ ամառը գալու ենք Հայաստան։ Լուրջ, դզեց։ Նենց կապով կլնենք, բայց իմացի քեզ շատ եմ կարոտելու։ Ես էլ քեզ ախպեր։ Գիտես ես լոսը ինչը սիրեցի, որ քո նման լավ ընկեր տվեց ինձ։ Նա ախպերդ լոսը չի տվել, դա մերն ու հերն են քեզ լավ ընկեր տվել։ Լավ, բայց աշկից կամաս գնանք, թե չէ վերջում գնդապետը գլխիցս թողելու է։ Հա, ճիշտ է։ Ես էլ տատին պետք է հաջող անեմ։ Ելանք, արի։ Նանե, Աշոտը մտնում եք ներս, Հատիկին հաջող եք անում։ Պապա դու։ Լավ ես եղել։ Չգիտեմ ինչ եմ ասելու։ Այդ պահին հասկանաս ինչ ես ասելու։ Կամանդիր ուղիղ 4 ժամից թռիչքնա Շուշանաս։ Լավ, չես ուզում Մարգոին հաջող անես։ Բաժանումներ չեմ սիրում, վախում եմ հուզվեմ։ Սյուզի ջան։ Երեխեք տատիկին հաջող արեք։ Տատ քեզ լավ նայի։ Տատի, եթե ուզենաս գաս Հայաստան, մեր տանը տեղ կա։ Կներեք ինձ։ Կներեք։ Կներեք։ Տատ։ Ամեն ինչ նորմալ է, մի հուզվի։ Երեխեք նստեք մեքենան, հեսա գալիս ենք։ Բարի ճանապարհ։ Լավ եղեք։ Կներես Սյուզիս։ Կներես աղջիկս։ Մամ ջան, ուզում եմ իմանաս, որ մենք քեզ շատ ենք սիրում։ Անկախ ամեն ինչից։ Դու կարիք չունես սուտ խոսալու, որ մենք կան քեզ մոտ։ Հասկանում ես։ Ես էլ քեզ ու Էմային եմ շատ սիրում։ Հուսով եմ կհասկանաք, եթե սխալ եմ արել, ուրեմն սիրելով եմ արել։ Գիտեմ, մամ ջան։ Կյանքիս մեջ առաջին անգամ ես ուրախ եմ, որ ինձ խաբել են։ Ուրախ եմ, որ դու առողջ ես, մամ ջան։ Աղջիկ։ Սիրում եմ քեզ շատ, փափուկս։ Բարդ ճանապարհ աղջիկս։ Մնաս բարով։ Մնաս բարով։ Աղջիկս։
Մինաս։ Գնա գալիս եմ։ Սվերցրու։ Էս ինչա։ Քո ունեցվածքը նորից քոնն է։ Ո՞նց։ Իմ ընկերների ազնիվ ու լավ մարկանց շնորհիվ։ Այդ ապուշը մի հատ իրավաբանական բաց թողում էր արել։ Փաստաբանների ճիշտ աշխատանքի շնորհիվ քո ու Էմայի ունեցվածքը նորից ձերն է։ Մինաս մի գնացեք։ Էս ինչ որ ունեմ քոննա, Սյուզիննա։ Մի գնացեք։ Փողն ու հարստությունը լավ բան է։ Եթե մարդուն էր ավելի լավն է սարքում։ Գիտե ճիշտ ճանապարհից չի շեղում։ Բայց քո հետ ունեցածի պատճառով մենք ստե ոչ մի լավ բան չտեսանք։ Մեզ ոչ փող է պետք, ոչ էլ հարստություն։ Էս ինչ մարդ ես դու։ Բա ինչ արեցիք այդ գարիկին, ուրա հիմա։ Միտեղ, կարևորը շնչում է։ Դրա մասին մի մտածի։ Ապրես Մինաս։ Ես բան չեմ արել։ Փաստաբանել են ամեն ինչ արել, իրանց կասես։ Դրա համար չեմ ասում։ Շնորհակալ եմ, որ աղջկաս սիրում ես։ Ու թիկունքին կանգնած ես։ Ես կյանքում ամենադաժան բանը դա մենակությունն է։ Բայց որ ուզենաս գաս Հայաստան, ես քեզ անձամբ կդիմավորեմ ու մեր տանը տեղ ունես։ Ճիշտ է, այս ճոխությունը այնտեղ չկա, բայց կարևորը որ դու քո հայրենիքում ես, թորներիդ կողքին։ Լավ մնա։ Միշտ չէր ստացվում ասեմ, բայց հիմա ուզում եմ ասեմ։ Մամաս, որ իմացել էր դու հիվանդ ես, շատ էր նեղում։ Ու միշտ աղոթում էր քո համար։ Հիմա ասել եմ, որ լավ ես։ Ուրախ քո համար։ Լավ մնա։ Շնորհակալ եմ։ Նանջան, նստի հեսա պապան կգա։ Մամ Ժասմինին եմ կանչել։ Հեսա հասնում հարաժեշտը մուգամ, հա։ Մտածում էի, էլ չեմ տեսնի քեզ։ Չէի ուզի նեղացած գնայի։ Նայ։ Ես ինչա տոմսեր։ Երկու շաբաթից մամայիս ու պապայիս հետ մեկ ամսով գալիս ենք Հայաստան։ Գալու ես ու զանգես։ Անպայման։ Նանե։ Արի։ Պապ Ժասմինին ես եմ կանչել։ Լավ ես արել։ Բայց Ժասմին չէ, Հասմիկ։ Իմ անունը Հասմիկ է։ Ուզում եմ մարդիկ ինձ տեղ ճանաչեն։ Ես ուրախ եմ քո համար, աղջիկ ջան։ Համ էլ ուզում էի ձեզ շնորհակալություն հայտնել։ Ինչի համար։ Դե որ ինձ սխալ ճանապարհին տեսնելով մենակ չթողեցիք։ Կարևորը արմատներիցդ հեռու չմնաս։ Նան, դե ուշանում ենք վայ։ Կարող է անենց ուզում անենք, սամալյոտից ուշանանք, մի օր էլ ստեղ մնանք։ Եկա։ Կզանգես։ Ձեզ բարի ճանապարհ։ Արի։ Շատ ուրախ եմ, աղջիկ ջան։ Ստեսո։ Հաջողություն։ Շատ բան փոխվեց այն օրից, երբ սենց առաջին անգամ պատուհանից նայելով եկանք հասանք տատիի տուն։ Ես հասկացա կարևոր բաներ։ Եթե ընտանիքդ կողքը տա, ուրեմն դու կորած չես։ Եթե լավ ընկերներ ունես, ուրեմն կյանքում արդեն հաղթել ես։
Սկզբում լոսը չսիրեցի, բայց հիմա գիտեմ, ամեն քաղաք էլ կարաս սիրես, եթե այնտեղ ապրում են այն մարդիկ, ում դու ես սիրում, ու այն մարդիկ, որ սպասում են քեզ։ Ու ամեն երկիր կարելի է սիրել, եթե գիտես, որ մի օր անպայման հետ ես գնալու քո հայրենիք։ Որովհետև քո հայրենիքում դու իսկական ես։ Դրա համար մեր հայրենիքի ամեն միլիմետրը պետքա կրկնակի թանկ լինի բոլորիս համար։ Եվ ուր է լինեք այս կյանքի ճամփեքին ու թեկուզ մայրողից շատ հեռու վերադարձը մի օր թող լինի ձեր կրկին ձեր մասին չենք լռելու ոչ ոք չի ուրացել գործը ձեր անմոռաց խոնարհումս ձեզ գնդապետ ու թեկուզ այն կողմում մեր Արցախը մնաց միասին բերելու ենք այն